Բարև ձեզ հարգելի գործընկերներ, սիրելի հետևորդներ, այսօրվա մեր հանդիպման համար հիմք է հանդիսացել ինձ ուղղված բազմաթիվ հարցերը, ինչ է վահանաձև գեղձը եւ ինչ գործառույթներ այն ունի, որոնք այս հարցերին ինձ հիմնականում ուղղում են մարդիկ, որոնք որ ունեն որոշակի առողջական գանգատներ կամ ունեն այս նախկինում արված հետազոտություններ, որոնք որ հստակ իրենց համար պատասխաններ չեն գտել եւ քաղաքացիներին անհանգստացնում են եւ մտահոգում են արդյոք այդ հետազոտություններն անցնելուց հետո ինչպիսի տակտիկա է լինելու իրենց վարմանը։ Եվ այսպես հիմնական առաջադրված հարցերն են ինչ է վահանաձև գեղձը, ինչ գործառույթներ այն ունի, որոնք են վահանաձև գեղձի կողմից արտազատվող հորմոնները, որքանով են դրանք կարևոր եւ ինչ հետազոտություններ է պետք անցնել, որպեսզի բացահայտեն այն խնդիրները, որոնք որ ունենք մենք վահանաձև գեղձի հետ կապված։ Եվ այսպես վահանաձև գեղձը կամ վահանագեղձը թիթեռանման ներզատիչ գեղձ է, տեղակայված է պարանոցի առաջային ստորին հատվածում։ Վահանաձև գեղձը արտադրում է թիրոիդ հորմոններ, որոնք արտազատվում են դեպի արյան հուն եւ այնուհետեւ փոխանցվում օրգանիզմի բոլոր հյուսվածքներին եւ բջիջներին։ Ինչպիսի գեղձ է այն էնդոկրին կամ ներզատիչ գեղձ է եւ անվանում է հենց կապված է նրա հետ, որ գործունեության հիմնական արգասինքները եւ արդյունքները ոչ թե արտահանվում են այլ խորոշներ, այլ արտահանվում են արյան միջոցով դեպի բջիջներ, այսինքն դուրս նրա գործունեության արդյունքները չեն գալիս։ Ինչ տեղակայում ուներ մենք արդեն իսկ խոսեցինք եւ ինչպիսին էր նրա գործունեությունը, ես կցանկանամ եւս մեկ անգամ շեշտել, վահանաձև գեղձի բնականon գործունեության արդյունքում կանոնավորվում է մարմնի ջերմաստիճանը, շնչառությունը, սրտի խցկումների հաճախականությունը, կենտրոնական եւ պերիֆերիկ նյարդային համակարգը, մկանային ուժը, ինչպես նաեւ խոլեստերինի երկու տեսակների բարձր եւ ցածր խտության լիպոպրոտեինների պարունակությունը, դաշտանային ցիկլը։ Եվ այսպես եկեք խոսենք մի քիչ մեր վիճակագրական տվյալների մասին։ Վահանաձև գեղձի հիվանդությունները բավականին տարածված են Հայաստանում եւ յուրաքանչյուրը անկախ տարիքից եւ սեռից կարող է առնչվել նրա ախտահարման հետ։ Ըստ համաշխարհային առողջապահական կազմակերպության վիճակագրական տվյալների վահանաձև գեղձի ախտահարումը հանդիպում է երկրագնդի ամեն 10-րդ բնակչի մոտ եւ ունի ավելացման միտում։ Հարկ է նշել, որ վահանաձև գեղձի խնդիրներն առավել հաճախ հանդիպում են կանանց մոտ։ Ընդ որում այս գեղձի աշխատանքը, հիմնականում խանգարման վտանգը, զգալիորեն բարձրանում է դաշնանադադարի ժամանակ։ Եվ այսպես ինչ հետազոտություններ է անհրաժեշտ անցնել, որպեսզի մենք կարողանանք տեսնել արդյոք մեր վահանաձև գեղձը ունի խնդիրներ, թե չունի։ Ցանկացած քաղաքացի, ցանկացած ոք, որը որ ունի գանգատներ, որի որ մոտ կան որոշակի նշաններ, պետք է դիմեն համապատասխան բժշկի։ Սխալ է այն կարծիքը եւ թյուր է այն հավատը, որ յուրաքանչյուրս կարող ենք մեր մոտ հայտնաբերել եւ մեր հարևանների, մեր ընկերների նախինում անցած հետազոտությունների եւ բուժման հիման վրա կարող ենք նաեւ մենք կարգավորել մեր էնդոկրին գեղձերի գործունեությունը։ Ամենևին դա այդպես չէ։ Վահանաձև գեղձի հիվանդությունների հետազոտումը մենք սկսում ենք պալպացիայից կամ շոշափումից։ Այսինքն, հիվանդը այցելելով բժշկին, բժիշկը համապատասխան շոշափման միջոցով կարողանում է պատկերացում կազմել գեղձի մասին, չափերի մասին, պնդացման կամ փակման մասին, այսինքն մի խոսքով ստանալ առաջնային տվյալները վահանաձև գեղձի փոփոխությունների հետ կապված, որից հետո բժիշկը ուղղորդում է հիվանդին ուլտրաձայնային հետազոտության կամ սոնոգրաֆիայի։ Այս հետազոտության ժամանակ մենք կարողանում ենք գնահատել գեղձի ծավալը, գեղձու մարտկափոփոխությունները, հանգույցները, անոթավորումը, հատկապես ներկայիս հետազոտությունների ցանկը ցույց են տալիս մեզ նաև այն խնդիրները, որոնք որ կապված են մատակարարման հետ, սնուցման հետ, ինչպես նաև եթե հայտնաբերում է հանգույցներ, տալիս են պատկերացում հանգույցների բնույթի մասին։ Եթե սոնոգրաֆիկ կամ ուլտրաձայնային հետազոտությունը չեն տալիս բավարար տվյալներ կամ անհրաժեշտ են լինում լրացուցիչ տվյալներ ստանալ գեղձի եւ հարևան օրգանների դիրքի փոխադարձ դասավորության վերաբերյալ, մենք դիմում ենք ԿՏ կամ համակարգչային շերտագրության եւ մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիայի մեթոդներին։
Համադրում է բժիշկը կլինիկական, ուլտրաձայնային, համակարգչային շերտագրման տվյալները և համաձայն ստացված արդյունքների նշանակում է լաբորատոր քննություններ։ Այստեղ ցանկանում եմ նշել այն հետազոտության նոր մեթոդների մասին, որը կիրառվում է հանգուցավոր խփիպների դեպքում կամ վանաձև գեղձի հանգուցների դեպքում։ Հանգուցավոր խփիպների դեպքում ըստ ցուցման կատարվում է նաև բարակ ասեղային բիոպսիա։ Այս բարակասեղային բիոպսիայի ընթացքում մենք կարողանում ենք որոշել գեղձում առկա հանգույցի վիճակը, նրա պարունակությունը, ինչպես նաև չարականության գործակիցը։ Բջջաբանական հետազոտության պատասխանները ստանում ենք Bethesda համակարգի միջոցով տրված սահմանումներով և բժիշկը համապատասխան պատասխանները ստանալուց հետո արդեն իսկ ի վիճակի է լինում որոշում կայացնել՝ շարունակել հիվանդին վարել կոնսերվատիվ, այսինքն դեղորայքային, թե պետք է դիմել վիրահատական միջամտության։ Վանաձև գեղձի խնդիրների դեպքում հարգելի հետևորդներ, խորհուրդ եմ տալիս չզբաղվել ինքնաբուժմամբ, պարտադիր կերպով այցելել ձեր բժիշկներին, ստանալ համապատասխան խորհրդատվություն, վարել լիանշանակորեն համապատասխան բժիշկների խորհրդով տրված օրագիր, որտեղ գրանցել նաև մեր առողջական վիճակի և ինքնազգացողության փոփոխության մասին։ Եվ այսպես, ավարտելով այսօրվա հանդիպումը, կցանկանայի նախ և առաջ շնորհակալություն հայտնել բոլորիցդ ուղղված հարցերի և վստահության համար և կցանկանայի հավելել, որ հետագայում մեր հանդիպումների ընթացքում մենք կունենանք նաև առանձին քննարկումներ նվիրված վանաձև գեղձի հորմոնների ազդեցությանը և այն հիմնական խնդիրներին, որոնք այն կարող է բերել, և հիմնական հիվանդությունների ժամանակ կիրառվող դեղորայքային բուժմանը և բուժական միջամտությունների ցանկին։ Այսքանով կցանկանամ ավարտել մեր այսօրվա հանդիպումը, մաղթելով ձեզ բոլորիդ առողջություն և բարեկեցություն։ Մինչ նոր հանդիպում։